Ուրա։ Եկա տուր թողուտի ձայնը կտ։ Գնաց ինչ ես վոկալը գցել գլուխդ։ Նա 6-րդ դասարան ավարտած։ Լավ էլի ուշեղ հանգստացի։ Դու որ Վերջն ես, հա։ Լսես ինչ մեծ կար։ Սակ զանգերի չի պատասխանում էլ։ Եթե Մուշեղը լի կամ էլ մի Այսինքն Ուղղակի Մուշեղ հերիք չի դու մերեն։ Դու անասուն ես։ Թալին։ Հին տերերինը կլինի, կգան կտանեն։ Դրա համար դատարկ։ Արա դե տղայա թող մի հատ էլ ծեծ ուտի, էլի։ Դե որ մեզ մնար մի, այնե վստահ եմ ստեղ ահա։ Գիտեմ, որ դու իմ ընկերն ես, այն կռվից հետո Անակնկալ չեմ արել։ Եղավ։ Ուրեմն այս դևը բռնում է հնդիկին, չինացուն մեկ է ուզբեկին, ուշադիր նայ։ Լավ, երեխեք, ուշադրություն մի դարձրեք, մենք հիմա որտեղ պարկի, որ ինձ հետևեն։ Ու ինքը մոռացել է, որ սովետի ժամանակները Գարիկ, մի հատ ասա թող վերջացնեն։ Մի մոռացի, որ այս թշնամու տուն չի, հորքուրի տուն։ Եվ հետո իրան ով էր։ Հորքուր։ Դաթև ջան, խնդր չասես։ Ուղղակի մտա սենյակ Գարիկին փաթաթվեցի տամ։ Գարիկ ոնց որ լրագրող լինես։ Ինչ ես իրար հետևից իրար հետ կապ չունեցող հարցեր տա։ Չեք իմանա ինչ կա։ Շեխ, Գոհարիկը շատ խնդր։ Հազիվ բաժանեց։